Ինչպես հայեցինք, մենք բազմազանություն, սոցիալ-մշակութային իրավապաշտպան հասարակական կազմակերպությունն ենք։ Մեզ կարող եք հետևել գրեթե բոլոր սոցիալական հարթակներում, հիմնական Facebook-ում, Instagram-ում, Twitter-ում, ինչպես նաև մեր վեբ կայքում կարող եք հետևել ու տեսնել մեր թարմացումների մասին ու ավելի մանրամասն իմանալ կազմակերպության մասին։ Մենք հիմնադրվել ենք 2019 թվականին, մեր հիմնական նպատակն է բազմակարծության ու բազմազանության մասին մշակութային զարգացում ապահովել ու կատարելագործել օրենսդրությունը ուղղված բազմազանության ու բազմակարծությանը։ Մյուս կողմից մենք աշխատում ենք մարդու իրավունքների ոլորտում ավելի կոնկրետ խոցելի ու թիրախավորված անձանց մարդու իրավունքների պաշտպանությամբ ու շահերի պաշտպանությամբ զբաղվելով։ Կայքում կարող եք մեր մասին տեսնել, ունենք նաև էկոբազմազանություն նախաձեռնությունը, որը ոչ ֆորմալ կրթական երիտասարդական նախաձեռնություն է։ Ունենք ինֆորմացիոն հարթակ, որտեղ մեր թարմացումներն ենք դնում ու նաև տեղեկատվական հոդվածներ կամ նյութեր, որոնք կարող են ինչ-որ պահի ձեզ անհրաժեշտ լինել։ Մեր ծրագրերի մասին կարող եք տեսնել հարթակում ու ելի մի քանի ոնց որ պատուհաններ ունենք, որը կարող եք օգտագործել։ Մեր կայքը հասանելի է հայերեն, ռուսերեն, անգլերեն տարբերակներով։ Մեր առաքելությունը նպաստել է LGBT անձանց մշակութային այլ ինքնություն ունեցող անձանց խոցելի ու թիրախավորված խմբերի շահերի պաշտպանությանը, ստեղծել ապահով միջավայր երիտասարդական ակտիվ խմբերի համար ու նպաստել հասարակությունում առկա վերոնշյալ խմբերին անմիջականորեն հարող խնդիրների բարձրաձայնմանը։ Մի խոսքով, ավելի մանրամասն կարող եք մտնել, տեսնել, կարդալ, հետևել ու ամենակարևորը, որ միշտ ու բոլոր հարթակներում ես ներկայացնում եմ, այդ մեր արժեքներն են, որոնք հենց մարդու իրավունքներն են, որոնք հարգելով մենք փորձում ենք ու փորձելու ենք գործունեություն ծավալել։ Մենք հարգում ենք մարդու իրավունքները ու ընդունում ենք դրանք որպես կազմակերպության արժեքներ, ներառելով արժանապատվությունը, որը մարդու իրավունքների անկախտելի հիմքն է, հավասարությունը, բազմազանությունը, որի վրա հիմնված են հենց մարդու իրավունքները, խաղաղությունը ու ապահով միջավայրը խոցելի ու թիրախավորված խմբերի համար։ Երևի թե այսքանը կազմակերպության մասին, ու եթե հարցեր ունենաք, որոնք վերաբերում են, չգիտեմ, թե կազմակերպությանը, թե մնացած նյութերին, կարող եք ընթացքում տալ կամ փորձել նշումներ անել ինչ որտեղ, չգիտեմ, ոնց հարմար լինի, այսինքն ես լրիվ ազատ եմ բոլոր այն ֆորմատներին, որոնք դուք կառաջարկեք ու կյանքի կկոչեք։ Հիմա երևի թե մեր դասընթացին անդրադառնանք, հա, բուն բովանդակությանը, ինչպես հայեցի, այսօր խոսալու ենք մարդու իրավունքներից, բազմազանությունից։ Հիմա ես փորձում եմ կիսվել Սահիկա հանդեսը ու դրանց շարունակենք։ Ինչպես երևաց արդեն ծանոթացանք, թեման ներկայացված է։ Հիմա կուզեմ իրականում լսել յուրաքանչյուրի կարծիքը բազմազանության մասին ու հասկանալ, թե ինչ է բազմազանությունը մեզանից յուրաքանչյուրի համար։ Դրա համար, եթե կան կարծիքներ, կխնդրեմ մի քանի կարծիք հնչեցնել բազմազանության մասին, ինչ է բազմազանությունը մեզ համար։ Ես երևի ասեմ մնացած։ Ուրեմն բազմազանությունը ինձ համար բազմակարծությունն է, ինչու՞ չէ մարդկանց տարբեր լինելը։ Չգիտեմ, ինձ թվում է մեր շրջապատող աշխարհում ամեն ինչ տարբեր է ու այդ տարբերությունները ամբողջանում են բազմազանության մեջ։ Շատ լավ, Լիզա ջան։ Լսենք Գևի Էլենին, հա, մի երկու կարծիք լսենք ու անցնենք առաջ։ Էլեն ջան, կարծիք։ Ես համաձայն եմ Լիզայի հետ։ Նու բազմազանությունը ընդհանուր մարդիկ տարբեր են լինում, բազմազան են լինում։ Ու այդ ամեն ինչի երևի այդ մտքի մեջ է համախմբված, լրիվ համաձայն եմ նույն բանն եմ ասի։ Շատ լավ, եւս մեկ կարծիք լսենք։
Լաուրա ջան, ձեզ լսենք։ Ինձ համար բազմազանությունը հենց հասարակության մեջ այդ անդամների միջև գոյություն ունեցող տարբերություններն են, երբ յուրաքանչյուրը ինքն է ընտրում իր կյանքի ապրելու ոճը, բայց որոշ դեպքերում նաև հանգամանքների բերումով նրանք կարող են այդ տարբերությունները դիտարկվել ու բազմազանությունը հենց բերում է հասարակության առաջընթացին, զարգացմանը։ Եթե ամեն ինչ լինի միօրինակ, ապա հասարակությունը ինքը զարգանալու տեղ չի ունենա, իմ կարծիքով։ Շատ լավ, բավականին հետաքրքիր կարծիք էր։ Հիմնականում նաև խոսելու ենք այդ մարդկանց փոխհարաբերությունների մասին։ Այլ կարծիքներ ունենք, թե անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Այստեղ մի բան եմ ուզում ասել, կարելի է։ Իհարկե։ Ուզում եմ ասել, որ բազմազանությունը ոչ միայն օրինակ մարդկանց մտածելակերպի կամ չգիտեմ ապրելակերպի տարբերությունն է, մենք արտաքնապես եւ ֆիզիկական բազմազանություն կարող ունենալ, դա տարիքային կամ ռասայական կամ չգիտեմ խտրականության, սեռական խտրականության բազմազան, այսինքն բազմազանությունը ոչ միայն մտավոր, այլ նաեւ ֆիզիկական տվյալների կարող է լինել։ Շատ լավ։ Ձեր ասացի մասին էլ ենք խոսելու։ Ունենք էլ կարծիքներ։ Շատ լավ, անցնենք առաջ։ Okay, ինչա բազմազանությունը։ Բազմազանությունն իրականությունն է, որը ստեղծվել է անհատների կամ խմբերի կողմից, ելնելով ժողովրդագրական ու փիլիսոփայական տարբերությունների լայն հայեցակետից։ Խոսեցինք մի փոքր նյութական, ոնց այսցիկ, վերջին կարծիքի ժամանակ նյութական ոնց որ բազմազանության նյութական բաղադրիչի ու ֆակտորի մասին ու խոսքի հիմնականում չնայած նրան, որ հիմնականում հոգևոր բաղադրիչի մասին է խոսքը գնում, այստեղ ավելի ընդհանրական ներկայացում է ինչա բազմազանությունը։ Սա հերթական սահմանումներից մեկն է, որը որի միջոցով փորձում է ներկայացնել, թե ինչա բազմազանությունը։ Բազմազանության գաղափարը իր մեջ ներառում է հիմնականում հարգանք ու ընդունում, մի փոքր կուզեմ ներկայացնել այն մասը, որ թե ինչ գաղափար է իր մեջ ներառում բազմազանությունը, դրա համար ուզում եմ կարևորենք, որ իր մեջ ներառում է հարգանք ու ընդունում, որ նշանակում է, որ պետք է յուրաքանչյուրս հասկանանք դիմացինին ու հասկանանք յուրաքանչյուրի տարբերությունները մեզանից ու նաև նմանությունները։ Այս բaragայում շատ կարևոր է հասկանալ մեր անհատական տարբերությունները նաև մյուսներից, ոչ միայն մյուսների տարբերությունները մեզանից, այս օգնում է նաև հասկանալ մեզ որպես անհատ, որպես ինքնություն։ Խոսեցինք ռասայի մասին, կարծիք հնչեցվեց, հա, բազմազանության բաղադրիչ մասերը կապված են թե ռասայի, թե էթնիկ պատկանելիության, թե գենդերային ինքնության, թե սեռական ուղղվածության կամ սոցիալ-տնտեսական կարգավիճակի, տարիքի, ֆիզիկական հատկությունների ու սենց կարող թվարկենք, այստեղ մի քանիսն եմ ես նշել, այդ թվում քաղաքական, կրոնական հայացքները, ամուսնական կարգավիճակ եւ այլն, բայց բացի խտրականության օրենքով պաշտպանված հիմքերից, հա, բազմազանությունը շատ այլ բաներ է ներառում, օրինակ թե ինչ աշխարհագրական դիրքում ենք մենք ապրում ենք Եվրասիայում, թե ասենք Եվրոպայում կամ Ամերիկայում, չնայած նա, որ մենք օրինակ ինչ որ Եվրոպայի ռասայի պատկանող ժողովուրդ ենք եւ այլն եւ այլն։ Բազմազանությունը ավելին է նշանակում, քան ուղղակի ճանաչելու հանդուրժել տարբերությունները։ Բազմազանությունը ինքը խոսեցինք, որ իրանից ընդհանրում է նաև գործողություններ ու հա բազմազանությունը փորձառնության շղթա է, որն իր մեջ ներառում է ու մի քանի կետեր եմ նշել, որոնք հիմնականում բազմազանության դրսևորումներն են ու որը որպես այդպեսին ձևավորվում է փորձառնության շղթան մարդկանց կողմից, ինչու ոչ ավելի բնապաշտական մոտեցմամբ եթե նայենք, բազմազանությունը բնության փորձառնության շղթա է ներառելով մարդուն։
Այդ թվում բազմազանությունը ենթադրում է հասկանալ ու գնահատել մարդկության մշակույթների ու բնական միջավայրի փոխկապակցվածությունը, ցուցաբերել փոխադարձ հարգանք այն որակների ու փորձի նկատմամբ, որոնք տարբերվում են մեր սեփականից, հասկանալ, որ բազմազանությունը ներառում է ոչ միայն լինելու եղանակներ, այլև իմանալու ձևեր։ Այս կետին, երրորդ կետին կուզեմ մի փոքր անդրադարձ կատարենք, ինչ է նշանակում իմանալու ձևեր, սա նշանակում որ մենք պետք է փորձենք մշակել կամ վերցնել մշակված մեթոդներ, որոնց միջոցով մենք կփորձենք ծանոթանալ մյուսների լինելու եղանակներին։ Մյուս կողմից պետք է հաշվի առնել, որ անհատական մշակութային ու համակարգային խտրականությունը ոմանց համար ստեղծում է ու ապահովում է արտոնություններ, մինչդեռ մյուսների համար ստեղծում է անբարենպաստ պայմաններ։ Այս մասով կուզեմ խոսել նրա մասին, որ կարծիք հնչեցվեց սեռական ոնց որ այլ ուղղվածություն ունեցող անձանց հետ կապված, նաև սեռական հիմքով խտրականության մասին կարող ենք խոսել կանանց ու աղջիկների միջև, գիտենք, որ այսօր կանանց նկատմամբ խտրականությունը շատ է, նաև LGBT կանանց կամ չգիտեմ LGBT անձանց, դրա համար շատ կարևոր է նաև խոսել նրա մասին ու հասկանալ, որ բազմազանությունը ներառում է նաև սեռային տարբերություններ կամ սեռական ուղղվածության տարբերություններ, գենդերային տարբերություններ եւ այլն։ Սրա մասին էլի մի փոքր ուշ անդրադարձ կկատարենք։ Փորձառնությունը իրանից ենթադրում է նաև դաշինքներ կառուցել տարբերությունների միջև, որպեսզի կարողանանք միասին աշխատել խտրականության բոլոր ձևերը վերացնելու համար։ Ոստեղ կարևորում եմ նշել, որ խտրականության բոլոր ձևերը այն պաշտպանված հիմքերը չեն, որոնք ներառված են օրենսդրություններում, սահմանադրություններում, դրանք շատ ավելի խորը ու շատ ավելի թաքնված գործողություններ ու դրսևորումներ ու երևույթներ են, որոնք միգուցե մեզ այս պահին տեսանելի չեն։ Վերջիվերջո բազմազանության մասին խոսելիս պետք է հասկանանք ու գիտակցենք, որ պետք է հարգել անհատի ինքնորոշման իրավունքները, ընդունել, որ ոչ մի մշակույթ վերադարձ չէ մյուսից։ Մի փոքր ուշ անդրադարձ կկատարենք մշակույթին, իսկ մինչև մի քիչ խոսացինք արդեն մարդու որպես բազմազանության կրողի մասին։ Մշակութային բազմազանության մասին խոսենք։ Մշակույթի սահմանումը ոչ բազմազանությունը տենց շատ բազմազան է ու չենք կարող իրականում մենք փորձենք տալ հստակ սահմանում ինչա բազմազանություն, ինչա մշակույթը։ Մշակույթի հիմնական սահմանումը այն է, որ յուրաքանչյուրի ինքնասահմանում մշակույթի իր սահմանումը։ Այսինքն մշակույթի մասին մեր պատկերացումները մեր համար կլինեն մշակույթի մասին սահմանումը։ Ու եզակի չի ոնց նշված այստեղ մշակույթի սահմանումը, սակայն ընդհանուր առմամբ էլի մարդկանց խմբերի կամ խմբերի զարգացման որոշակի մակարդակը, որ իր մեջ ներառում է թե ընդհանրություններ, որոնցով մարդիկ փոխկապակցված են, թե տարբերություններ, ու որոնց միջոցով մարդիկ ձևավորում են իրենց հարաբերությունները մշակույթի ներսում կամ տվյալ մշակույթի ներսում կամ մշակույթից դուրս այլ մշակույթների հետ։ Այսպիսով կարող ենք ասենք, որ մեր մշակույթն այն է, ինչը ձևավորում է մեզ, ձևավորում է մեր վարքն ու ինքնությունը։ Մշակույթը մեր ապրելակերպն է, որը վերաբերում է ընդհանուր լեզվին, համոզմունքներին, արժեքներին, նորմերին, որոնց մասին քիչ առաջ արդեն խոսեցինք, օրինակ ռասան, էթնիկ պատկանելիությունը, կրոնը, գենդերը եւ այլն եւ այլն։ Մշակութային դրսևորումները, որպես բազմազանության փորձառնության շղթայի մի մաս, խմբային փոքր մակարդակներով կարող են իրականացվել կամ կարող են իրականացվել ավելի մեծ մակարդակներում տարբեր մշակույթների հետ ու միջև կամ մի մշակույթի մեջ տարբեր ենթամշակույթների կամ հակամշակույթների միջև։ Ու խոսեցինք վերջին կարծիքը, որ միգուցե նաև արտաքին տեսքն է բազմազանության մաս կազմում, բաղադրիչ մաս կազմում, այո, մենք ունենք նյութական ու հոգևոր արժեքներ, որոնք մշակութային բազմազանության ու առհասարակ բազմազանության մաս են կազմում։ Դրանք են նյութական արժեքները, որոնք մենք կարող ենք տեսնել, շոշափել, լսել,
օրինակ զարդեղենը, որոնք մարդիկ գրում են սանրվածքը, հագուստները, որոնք ձեռակերտ են։ Հարաբերություններն ու օբյեկտները մարդկանց միջև, նաև ապացույցները, որոնք ձևավորվում են տարբեր իրավիճակներում։ Բազմազանության նյութական բաղադրիչները կարելի է համարել այն ձևավորվող արժեքները, որոնք մարդիկ են ստեղծում ու ձևավորում ու զարգացնում, բայց արդեն ֆիզիկական իմաստով։ Իսկ հոգևոր կամ ոչ նյութական արժեքներն են այն արժեքները, որոնք մենք չենք կարող տեսնել, լսել, բայց կրում ենք ու հաճախ ավելի վառ ենք արտահայտում, քան նյութական արժեքները, ու հիմնականում հոգևոր կամ ոչ նյութական արժեքները այն արժեքներն են, որոնք շատ դժվար են փոփոխման ենթարկվում։ Օրինակ, կամ չեն ենթարկվում, այո։ Կարող եմ մի բան հարցնել։ Այստեղ նշվում է, որ նյութականի մեջ հարաբերությունները մարդկանց եւ այլ օբյեկտների միջև հարաբերությունները արդյոք նյութական արժեքներ են։ Նկատի ունեմ, սրանք այն բաներն են, բաղադրիչ մասերն են բազմազանության, որոնք ձևավորվում են ու հեշտորեն կարող են փոփոխել։ Ի տարբերություն օրինակ ազգության, որը չենք կարող փոփոխել։ Այս դեպքում մենք հարաբերությունները դիտարկում ենք նյութական արժեքների կամ բաղադրիչ մասերի մեջ։ Իրականում ավելի շատ նյութական արժեքներ են արժեքներն են, որոնց մենք կարող ենք տեսնել, շոշափել, զգալ, բայց կարող ենք դիտարկենք նաև հարաբերությունները, հա, կամ օրինակ մարդկանց ու կենդանիների միջև հարաբերությունները, դրանք են դիտարկում որպես նյութական արժեքներ, որոնք ավելի հեշտ են, որոնցից ավելի հեշտ է հրաժարվելը։ Այս կոնտեքստում ասվում նյութականը, էլի։ Հասկանալի է։ Իսկ ոչ նյութական արժեքները այն արժեքներն են, որոնք ինչպես ասեցի դժվար են փոփոխվում կամ նույնիսկ չեն փոփոխվում, օրինակ ազգությունը, գենդերային ինքնությունը կամ գենդերանձի սեռականությունը, լեզուն եւ այլն եւ այլն։ Որոշ առումներով այստեղ նշել եմ մի քանի բաներ, հոգևորեն համարվում նաև այբուբենը, տվյալ երկրում ապրելու մարդու իրավունքների կարգավիճակը, կենսաբանական սեռը, պարերը, համոզմունքները կամ հավատքը, այս ամենի հետ մեկտեղ նաև կարծրատիպերը։ Կարծրատիպերը դրանք սոցիալական ձեռքբերովի արժեքներ են, որոնք շատ հաճախ ամբողջ կյանքի ընթացքում մեզ ուղղորդում են ու որոնք միգուցե մենք չենք էլ գիտակցում։ Կարծրատիպերը ոչ միայն լվատն են լինում, այլ նաև լավը, դրա համար շատ հաճախ մարդիկ կարիք չեն ունենում կոտրել լավ կարծրատիպերը, դրա համար կարող են դիտարկել իրենց դժվար փոփոխվող կամ չփոփոխվող արժեքներ։ Եթե կարող եմ այստեղ մի բան ասել, կարծրատիպերը կոտրելու հետ կապված, իրականում կարծրատիպը, երբ որ մի կարծրատիպ մենք կոտրում ենք, մեկ այլ կարծրատիպ ենք առաջացնում, ստեղծում ենք մեկ այլ կարծրատիպ։ Այո, բայց հարցը արդյոք նոր կարծրատիպը կունենա այն ազդեցությունը, ինչ նախորդ կարծրատիպը, որը կոտրեցինք։ Այս դեպքում կարող ենք դիտարկել նոր ստեղծվողը կարծրատիպա, թե չէ։ Ինձ թվում է, ասացինք, որ կարծրատիպերը լինում են եւ դրական, եւ բացական։ Ինձ թվում է պետք է նայել ինչ հետևանք է ունենում նոր ստեղծված կարծրատիպը։ Ես կիսովչափ համաձայն եմ, կիսովչափ համաձայն չեմ։ Հա, մենք կարող ենք կարծրատիպերի միջոցով կոտրենք կարծրատիպեր ու ստեղծենք դրական կարծրատիպեր, որոնց միջոցով կկոտրենք բացասական կարծրատիպերը։ Կարծրատիպերի դասակարգումներում այդ ոնց որ փիլիսոփայական, չգիտեմ, տարբերություններ եթե նայենք կամ հոգեբանական մոտեցումներով, չգիտեմ, կարծրատիպ համարվում է այն ոնց որ արժեքը, որը որպես այդպեսին ունենում է ուժեղ ազդեցություն։ Դրա համար շատ հաճախ ոնց 9-րդ մոլորակը հանեցին, Պլուտոնը էլ չի համարվում մոլորակ, որտեղ շատ փոքր է, տենց էլ կարծրատիպերը, հա, ոնց որ այզուտ էս օրինակն եմ բերում, որ ավելի պարզ լինի, ոնց որ սրա համար մենք կարանք այն կարծրատիպերը, որոնք չունեն այն ազդեցությունը, որը նախին կարծրատիպը, որը կոտրեցինք, այս դեպքում կարող չդիտարկենք այդ որպես նույն կարծրատիպ։ Մի փոքրիկ համալրում անեմ,
ուզում եմ ասեմ, որ ընդհանրապես առանց կարծրատիպերի շատ դժվար կլինի ապրել, այսինքն մարդուն սոցիալիզացիա անցնելու համար պետք է այդ կարծրատիպերը, այդ կարծրատիպերը այստեղ որպես սխեմա են աշխատում, որպես ոնց ասեմ, սիստեմա են աշխատում, որպեսզի մարդը ավելի հեշտ ու արագ կողմնորոշվի թե մարդկանց, թե առհասարակ բոլոր ոլորտներում ինչը որ առնչվում է դրսի հետ, այսինքն ներսի հետ չէ, դրսի սոցիալական կյանքի հետ։ Դրա համար եթե կարծրատիպը բացասական մեսեջ է գրում, պետք է փոխարինել ուրիշ մեսեջով, այսինքն կարծրատիպը կոտրելու համար ոնց որ ստարտակը պետք է կառուցել նոր կարծրատիպ, որ կհակասի նախկինում բացասական կարծրատիպին։ Շնորհակալություն։ Այս մասով ուսանից առաջ գոյություն ունեցող, ուսանից առաջ խոսացված թեմաների մասով, եթե ունենք հարցեր, կարող ենք տալ կամ անցնենք առաջ։ Մենք դեռ ժամանակ ունենք, իսկ ես կհարցնեմ մի քանի մոտ 10 րոպեվա մեջ մնացածն էլ ներկայացնենք, դրանից հետո միջում կանենք կվերադառնանք մի փոքր քննարկում անելու ու կավարտենք։ Եվ եթե անցնեմ առաջ ես, ստեղ մենք այս բանն եմ, ոնց որ ֆոտոն եմ ներառել, որը ցույց է տալիս, որ մարդկանց մասին պատկերացում կազմելը այդքան էլ հեշտ չի ու առաջին հերթին մենք տեսնում ենք շատ տեսանելի բաղադրիչներ, որոնք որպես այսպիսի բազմազանության մաս են կազմում, բայց մենք չենք կարող միանշանակ պատկերացում կազմել մարդկանց մասին։ Այստեղ մի քանի բաներ եմ գրել, այդ Այժմ ես չեմ գրել, մի քանի բաներ են ներառված, օրինակ ռասան մենք, չգիտեմ, եթե նեգրոիդ ռասային վերցնենք ու դիտարկենք, զուտ օրինակ եմ բերում, մենք հստակ կարող ենք տեսնել ու ասել, ահա այս մարդը Աֆրիկայում է ապրում կամ տեսնել եվրոպոիդ ռասայի անձին ու ասել, որ այս մարդը եվրոպոիդ է կամ եվրոպական որևէ երկրից է, չնայած ռասայի մասին խոսելը ինքնին խտրականություն է, բայց որտեղ հատկապես այս դարաշրջանում, այս թվականին մարդիկ այնքան են խառնվել իրար, որ հստակ ռասա, նույնիսկ ազգություն դիտարկելը շատ հաճախ խելամիտ չի։ Մյուսը սեռը, որի մասին պատկերացում իրականում կարող ենք կազմել ի սկզբանե, բայց շատ հաճախ սեռի մասին էլ պատկերացումը մենք շատ սխալ ենք դիտարկում կրոնը կամ սեռական ուղղվածությունը ու արժեքները, այստեղ այլ արժեքների մասին է խոսքը գնում, սրանք բաներ են, որոնք մենք չենք տեսնում առաջին հայացքից, բայց տեսնում ենք մարդկանց հետ հարաբերությունների ընթացքում, այսինքն փոխադարձ հարաբերություններ կամ փոխադարձ ոնց որ ասենց իրար վայբեր ուղարկելու արդյունքում, չգիտեմ ոնց ասեմ, այսինքն այս նկարը վառ օրինակ է, որը ցույց է տալիս, որ այն ինչ մենք տեսնում ենք, այդ ուղղակի ոնց որ պատկեր է, որը այս բանին մեզ ներկայացված է, պետք է ուսումնասիրվի կամ չուսումնասիրվի։ Ոստեղ բազմամշակութայնության մասին մի քանի դրսևորումներ կան, որոնք սոցիոլոգ Քալեբ Ռոսադոնը առաջարկել։ Քալեբ Ռոսադոն բավականին մեծ ներդրում ունի մշակութային ուսումնասիրությունների մեջ, բազմազանության մասին, ուսումնասիրությունների հետ կապված, ուստեղ առանձնացրել եմ իր խորհուրդները, հա, որոնք բազմամշակութայնության մասին են։ Օրինակ մշակույթների հարուստ բազմազանության ճանաչումը ինքը էլի բազմամշակութայնության դրսևորում է, հարգանք տարբերությունների հանդեպ։ Մշակութային տարբեր դրսևորումների ու ներդրումների հիմնավորության ընկալում ու ընդունում, գնահատում ենք այն, ինչ առաջարկում են այլ մշակույթները։ Խոսքը չի վերաբերում ընդունելու կամ իրացնելու, իրառելու մասին, այլ վերաբերում է գնահատելու մասին։ Շատ կարևոր է խրախուսել բազմազան խմբերի ներդրումը տարբեր հասարակություններում ու տարբեր մշակույթներում, բայց խոսքը չի վերաբերում բացասական դրսևորումների մասին, օրինակ
մարդասպաների խմբերի ներդրում, հա, խոսքը սրա մասին չի, խոսքը մշակութային զարգացման, իրավական կատարելագործման, չգիտեմ, ակտիվ դրսևորումների, ակտիվության ապահովման մասին է։ Հնարավորություն տանք տալով մարդկանց ամրապնդել իրենց ուրիշներին, հասնելու առավելագույն ներուժի իրենց իսկ հակումների նկատմամբ քննադատական վերաբերմունք ունենալու եւ տոնելով ոչ թե պարզապես հանդուրժելով տարբերությունը, բազմազանության միջոցով միասնականության հասնելու համար։ Իսկ հիմա անցում կատարենք հաջորդ սլայդին, մենք ժամանակ ունենք դեռ։ Ենթամշակույթի կամ ենթամշակութայնության մասին խոսենք այս պահին, խոսքը գրում է էքստերնալ մշակույթի մասին, տենց միջազգային տերմինով ասած, ենթամշակույթը կամ ենթամշակութայնությունը տարբերությունն է մեկ ավելի մեծ տարածքում ու առավել ընդգծված յուրահատկություններ ունեցող մշակույթի ու մյուս գերիշխող հիմնական կամ դոմինանտ մշակույթի միջև։ Այսինքն, եթե մենք ունենք մի մշակույթ, որը տարածված է, Հայաստանի օրինակով վերցնենք, մենք ունենք մշակույթ, որտեղ տարածված անուռը որպես ազգային արժեք, տարածված են գորգերը, կարպետները, բայց ունենք մարդկանց մի խումբ, որոնք վերցնում են, դրանք փորձում տարօրինակել ու ժամանակակից արվեստ ստեղծել։ Այստեղ մենք կարող ենք խոսենք, որ խոսում ենք ենթամշակույթի, կարող ենք ասենք, որ խոսում ենք ենթամշակույթի մասին։ Բայց ենթամշակույթը ավելի խորը արմատական դրսևորումներ է իրանից ենթադրում, այս օրինակը, որ բերեցի, այդքան էլ լավ օրինակ չի, ու այլի մի քանի մտքեր ենթամշակութայնության մասին։ Այսինքն, այստեղ կարող ենք օրինակ առաքելական եկեղեցին վերցնել ու աղանդները։ Կարող ենք վերցնել առաքելական եկեղեցի։ Թե կոնտրկուլտուրային աղանդները ավելի շուտ։ Տեսեք, կարանք վերցնենք, այս պահին իրականում, եթե կրոնական այլ ինքնություն կամ այլ գաղափարները մշակույթ են ձևավորում ու դրսևորումներ են ստեղծում, այս դեպքում կարող ենք։ Հեսա մի փոքր անդրադարձ կկատարենք վերջին օրինակի հիման վրա։ Այստեղ կարևոր է, որ ենթամշակույթի կրողները էականորեն տարբերվում են հիմնամշակույթից կամ հիմնական դոմինանտ մշակույթից իրենց վարքագծով, գենդերային ինքնությամբ ու այլ հատկանիշներով, բայց հնարավոր է ոչ ազգությամբ կամ լեզվով։ Օրինակ Հայաստանում հայերի մեջ տարբեր, չգիտեմ, ենթամշակույթներ ունեցողը ազգությամբ, լեզվով չեն տարբերվում։ Ենթամշակույթ կարող են ձևավորել որոշակի երաժշտական ժանրերը, ապրելակերպի ձևերը, քաղաքական հայացքները եւ այլն։ Դա ինձ բոլորդ գիտեք ռոքերների մասին, պանկերի, սթիմպանկերի մասին, դրանք երաժշտության հիման վրա ձևավորված ենթամշակույթներ են։ Ապրելակերպի ձևերը, օրինակ, չգիտեմ, այս բանը մտքից չի գալիս, ինչ որ օրինակ որ ասեմ, բայց իրականում օրինակ սթիմպանկերը շատ սթիմպանկերի որպես ենթամշակույթ է, որը իրական երաժշտական ժանր է, երաժշտական ժանրի հիման վրա ստեղծված ենթամշակույթը իրենց կենցաղային ապրելաձևը բավականին տարբեր է միջին վիճակագրական մարդու ապրելաձևից։ Քաղաքական հայացքները դե սա պարզ է, այս պարագայում կարող ենք դիտարկել նաև օրինակ ավտորիտար գաղափարներ ունեցող մարդկանց կամ ժողովրդավար ժողովրդավարությունը, չգիտեմ, միապետությունը, այս ամեն ինչի կրողները կարող ենք դիտարկենք տարբեր մշակույթի, ենթամշակույթի ստեղծողներ։ Կամ օրինակ ֆեմինիզմին հարողները կարող են դիտարկվել որպես ենթամշակույթի կրողներ, չգիտեմ, այն հիմնամշակույթի մեջ, որտեղ ֆեմինիզմը հիմնական մշակույթ չի իրանից ենթադրում։ Ու այս չի ենթադրում, որ ենթամշակույթները պետք է ունենան բացասական գաղափարներ, փոխարենը կարող են ունենալ առավել արմատական ու էականորեն տարբերվող դրական արժեքներ։ Այստեղ կուզեմ բերել քրեական ենթամշակույթի օրինակը, որ քրեական ենթամշակույթը ինքը ենթամշակույթ է, բայց ինքը հիմնականում բացասական դրսևորումների, բացասական արժեքների ոնց որ հավաքակազմ է։ Այս դեպքում դիտարկում ենք դա որպես ենթամշակույթ, բայց չենք դիտարկում որպես դրական։ Փոխարենը կարող ենք դիտարկել, չգիտեմ, պանկերին, որոնք
մշակույթը կամ ստիմպանկերին, որոնք կենցաղային տարբերություններ ունեն, հա, ապրելակերպի, բայց օրինակ ստիմպանկերը ավելի մշակութային, ինչ որ բարձր արժեքների կրող մշակութային ոնց որ մարդիկ են։ Նրանք իրանք շատ ակտիվ հետաքրքրվում են դասական երաժշտությամբ, հետաքրքրվում են նկարչությամբ, հետաքրքրվում են, չգիտեմ, բնության ոչնչացող բուսատեսակներով եւ այլն ու փորձում ամեն ինչ անել պահպանելու ու զարգացնելու այդ ամեն ինչը ու կրոնական մի դրսևորում, հա, որ վաղ շրջանի քրիստոնյաները ենթամշակույթ էին հռոմեական կայսրության մեջ։ Խոսքը վերաբերում է նրան, որ ի սկզբանե քրիստոնեությունն էլ հիմնականում տարածված կրոն չի եղել, բայց հետագայում ինքը արդեն տարածվեց ու դարձավ հիմնական կրոն։ Այսինքն այս խոսքը նրա մասին, որ մշակութային դրսևորումները ու մշակութայնության դրսևորումները, հա, իրանք շատ տարբեր ժամանակաշրջաններում, կյանքի տարբեր փուլերում տարբեր տարածվածություն ու տարբեր բան կարող են ունենալ մակարդակ, հետեւաբար կարող են դիտարկել նույն արժեքը թե ենթամշակույթի, հակամշակույթի, թե հիմնամշակույթի կամ դոմինանտ մշակույթի բաղադրիչ մաս։ Իսկ այն մասով, որ կրոնական այլ կազմակերպությունները կամ այլ գաղափարները կարող են դիտարկել արդյոք ենթամշակույթի կրող, հա, կարող ենք, բայց այն պարագայում, երբ որ իրանք էական մշակութային նշանակություն ունենում են տվյալ անձի կյանքում։ Օրինակ, այսօր մենք ունենք կրոնական այլ կազմակերպություններ, որոնք ոչ մի ձևով չեն տարբերում մշակութային առումով հիմնամշակույթի կրողներից, բացի նրանից, որ իրանք կրոնը մի քիչ ուրիշ ձև են մեկնաբանում, կամ չեն դիտարկում ինչ-որ բան որպես Աստված, կամ դիտարկում են որպես Աստված, կամ Աստծո ուրիշ պատկերացում ունեն, բայց միևնույնն է, իրանք ընդունում են իրանք որպես հայ, որպես, չգիտեմ, Սայանին, որպես նկարիչ, ուզում եմ ասեմ, մշակութային այս պատկերացումները իրանք էլի ունեն։ Այսինքն շատ կարևոր է, թե ինչ գաղափարներ են իրանք իրանցից ենթադրում ու ինչ գաղափարներ են իրացնում։ Այս դեպքում կարող ենք դիտարկել կամ չի, օրինակ աթեիզմը կարող ենք դիտարկել որպես ենթամշակույթ, սատանայապաշտությունը կարող ենք դիտարկել որպես ենթամշակույթ, բայց առաքելական եկեղեցուն ու կաթոլիկ եկեղեցուն տարբերել որպես ենթամշակույթ մեկը մյուսի նկատմամբ չենք կարող, որովհետև ինչ որ վայրում, ինչ որ տեղում նախ մեկն է ենթամշակույթ, մյուսը չէ, հետո էլ նույն բանի տարբեր մեկնաբանություններն է։ Այս մասով մեկնաբանություն։ Ճիշտն ասած, ես գիտեմ, որ այն ինչը հակասում է դոմինանտ այսինքն ենթամշակույթը կարող է դոմինանտից տարբերվել, բայց չհակասել։ Իսկ այն, որը հակասում է դոմինանտին, ինքը արդեն կոնտուր կուլտուրա է դառնում, հակամշակույթ։ Այսինքն, եթե մենք ասում ենք սատանիզմը կամ աթեիզմը ենթամշակույթն օրինակ քրիստոնեության նկատմամբ, եթե համեմատում ենք, ինձ ավելի շատ հակամշակույթ են իրենք, դեռ հակառակն են։ Իրականում կարող ենք դիտարկել նաև տենց, որովհետև նայած ինչ մակարդակի սատանիզմի մասին ենք մենք խոսում կամ ինչ մակարդակի աթեիզմի մասին ենք խոսում։ Եթե մենք դիտարկում ենք մի խոսքով, եթե մենք դիտարկում ենք կրոնները ու կրոնական դրսևորումները, այս պարագայում շատ կարևոր է հասկանալ ինչքանով են մեկը մյուսի կրողները։ Օրինակ սատանիզմը եկամ այս դեպքում սատանիզմը ինչի ենք մենք դիտարկում ենթամշակույթ, որովհետև ինքը վերցնում է հիմնական մշակույթը ու դրա վրա հիմնում է իր գաղափարախոսությունը, բայց իրականում սատանիզմի հետ կապված էլ կամ աթեիզմի հետ կապված էլ, հա, շատ մշակութաբաններ կամ մշակութային մեկնաբաններ ասում են, որ դա հակամշակույթ է, բայց ես չգիտեմ իրականում իրանք շատ վիճելի բաներ են, հա, շատ վիճելի հարցեր են, արդյոք մենք պետք է դիտարկենք սատանիզմը որպես կամ աթեիզմը որպես հակամշակույթ կամ ենթամշակույթ, թե չէ, չգիտեմ, սրանք հարցեր են, որոնք անդադ բանավեճի տեղիք են տալիս, բայց ես հակված եմ դրան, որ աթեիզմը կամ սատանիզմը դրանք հենց հակամշակույթներ են, բայց
դրա մասին շատ չի խոսվում իրականում ու ենթամշակույթի մասին խոսելիս են հիմնականում նշում սատանիզմի մասին կամ չգիտեմ այնտեղ աթեիզմի մասին Դա մի քանի օրինակներ են բերել, օրինակ համակարգչային գիտերը, իրանք համակարգչային կյանքով ապրող ենթամշակույթ են ու այն մարդկանց տեսակներն են, խմբերը, որոնց ամեն ինչը էլեկտրոնային է, իրանք առանց չգիտեմ համակարգչի կյանք չունեն, ամենուր համակարգչով են գրում, հիմնականում Չինաստանում են իրանք, բայց վերջերս մի վիճակագրություն էին նայում, որ համակարգչային գիտերի մշակույթը շատ տարածված է նաև Եվրոպայում ու իրանք Չինաստանից են։ Դե սպանկերը, սթիմպանկերը, էմոները, սրանց մասին գիտենք, օրինակ գոթերը, գոթիկ ռոքի ու գոթիկ մետալի երկրպագուներն են երաժշտական ոնց որ երաժշտության հիման վրա առաջ եկած ենթամշակույթ են մետալիստները, ծանր մետալի ու ծանր մետալի տեսակների երկրպագուները, ռաստամանները, ռեգի երկրպագուներն են ու սենց կարող ենք թվարկենք շատ ինչքան երաժշտական տեսակ, այդքան ենթամշակույթ կարող ենք իրականում։ Ոստեղ շատ կարևոր մի Այսինքն դասական երաժշտություններ հնարավոր է, օրինակ, ենթամշակույթ լինել։ Հա, եթե հիվանդագին կրողներ լինեն, հիվանդագին նկատի ունեն վատ առումով, հա, եթե մարդիկ իրանց ինքնության կարևոր մաս են համարում, դասական երաժշտությունը առանց դրա իրանք կյանք չունեն, այս դեպքում կարող ենք դիտարկել այդ մարդկանց որպես դասական մշակույթի դասական երաժշտության կրողներ ու դիտարկենք որպես ենթամշակույթ տարածված փոփ մշակույթի նկատմամբ այսինքն այստեղ ինչ որ մի բանի նկատմամբ ու ինչ որ մի բանի հետ պետքա փոխազդեցության մեջ լինի մշակութային ինչ որ կարողանանք դիտարկել որպես ենթամշակույթ կամ հակամշակույթ հա այտենց Բայց իրականում այստեղ մենք խոսեցինք, որ պարտադիր չի, որ վատը լինեն միշտ ենթամշակույթներ կամ հակամշակույթներ, դեռ նորմալ է։ Իրականում շատ խրախուսելի են շատ ենթամշակույթներ, որոնք ստիպում են զարգանալ հիմնական մշակույթին ու հիմնամշակույթը զարգանում է հենց ենթամշակույթների ու հակամշակույթների միջոցով, որովհետև հարաբերություններն ավելի ակտիվ են լինում։ Այս մասով այսքանը հակամշակույթի մասին Հակամշակույթը նույնպես կարելի է դիտարկել որպես ենթամշակույթ, բայց տարբերություն ենթամշակույթի ոչ թե միայն տարբերվում է հիմնական մշակույթից կամ դոմինանտ մշակույթից, այլև հակադրվում է հիմնական մշակույթի արժեքներին։ Սրա համար ես ավելի հակված եմ մտածելու, որ սատանիզմը ու աթեիզմը հակամշակույթ են, այլ ոչ թե ենթամշակույթ։ Բայց որոշ մարդիկ էլի դիտարկում են դա որպես ենթամշակույթ։ Ու այս մշակույթի մասին խոսելը շատ կարևոր է այս մշակութային հակահավասարակշռության կանոնի մասին խոսել, որ հակամշակույթը չի կարող գոյություն ունենալ առանց հիմնական մշակույթի ու գոյություն չունի նաև հիմնական մշակույթ առանց ռեցեսիվ կամ հակամշակույթների։ Հիմնամշակույթը ու հակամշակույթը փոխլրացնող են, փոխկապակցված եւ կազմում են մեկ ամբողջություն։ Այսինքն մի քիչ առաջ որ խոսեցինք Խոսքը գնում է փոխհարաբերությունների մշակութային փոխհարաբերությունների մասին ու մեկը մյուսի միջոցով զարգացման կամ նույնիսկ դեգրադացման մասին։ Այսինքն ամեն ինչ հարաբերությունների վրա է հիմնված մշակութային։ Այստեղ անձի ինքնության մասին է մի փոքր փորձել պատկերացում կազմելու համար փորձել եմ այս նկարը ֆոտոն իլյուստրացիան ներկայացնել, տեսեք, այստեղ մենք ունենք մի քանի արժեքներ, մի քանի բաղադրիչ մասեր, որոնք վառ ապացույց են նրան, որ մարդը ինքնին բազմազանության կրողն է։ Մարդու ինքնությունը ենթադրում է առաջնային երկրորդական կառուցողական ու մշակութային դրսևորումները, առաջնայինը այդ հոգևոր չփոփոխվող արժեքներն են կամ բաղադրիչ մասերն են, որոնց մասին մի քիչ խոսեցինք, օրինակ նսեռականությունը, ռասան, գենդերային ինքնությունը, այդ թվում նաև տարիքը, երկրորդական արժեքները դրանք դժվար ձեռք բերվող, դանդաղ ավելի երկար ձեռք բերվող արժեքներն են, օրինակ կրթությունը կամ արտաքին տեսքը, աշխատաձևը, աշխատելու ոճը, այդ թվում կրոնը այս դեպքում
Ինչի է երկրորդական դիտարկում, որովհետև կրոնը դժվար ձեռք բերվող ու դժվար փոփոխվող է։ Ի տարբերություն օրինակ տարիքի, որը դու չես կարա փոփոխես, միանգամից մեծանաս, մշտական մեծ լինես կամ մշտական փոքր լինես, բայց դու կարաս մշտական լինես քրիստոնյա կամ մշտական իսլամ դավանես, այսինքն մարդը կարա փոփոխի, դա դրա համար է երկրորդական դիտարկում։ Նույնը կրթությունը, դուք որոշես ձեռք բերես կրթություն, թե չէ։ Դուք որոշես փոփոխես քո աշխատաձևը կամ արտաքին տեսքը, թե չէ։ Կառուցողական, ստեղ մենք խոսում ենք արդեն արտաքին գործոնների մասին։ Որոնք այդքան էլ մեզանից կախված չեն, բայց կարող են կախված լինել նաև։ Օրինակ տնտեսությունը, ինչի տնտեսություն, որովհետև շատ կարևոր է թե դու ինչ տնտեսական զարգացվածություն ունեցող երկրում ես ապրում։ Բնականաբար մարդը որպես բազմազանության կրող լրիվ ուրիշ կլինի, եթե ապրի Եվրոպայում, ու լրիվ ուրիշ կլինի, եթե ապրի, չգիտեմ, Աֆրիկայում ու Սոմալիում։ Դա շատ կարևոր է երկրի տնտեսական զարգացվածությունը, հատկապես մեր կապիտալիստական դարաշրջանում, հա։ Աշխատանքային փորձը, որը էլի մարդու կարևոր որպես ինքնադրսևորվելու միջոց է հանդես գալիս։ Պաշտոնը, որը, չգիտեմ, էլի արտաքին գործունեից է կախված, այսինքն հնարավորությունը, որ դու կարաս օգտագործես կամ չօգտագործես, տեղանքը, տիրապետումը դրսևորում բառով կփոխարինեի, բայց տեղանքը, թե աշխարհագրական ինչ դիրքում ես դու ապրում։ Այստեղ համագործակցելիությունը աշխատանքային փորձի հետ կդիտարկեի ես կամ կոնֆլիկտը զգայունությունը ավելի, չգիտեմ, թե ինչ հասարակական դիրք ես գրավում կամ ինչքանով ես ոնց ես կարողանում ձևավորել քո հարաբերությունները։ Այստեղ մշակութային դրսևորումներ էլ գոյություն ունեն, օրինակ մարմին լեզուն ինքը մշակութային դրսևորում է, սովորույթներ, ավանդույթներ, չգիտեմ, ժամանակի կառավարման հմտությունները, դրանք մշակութային դրսևորումներ են, չգիտեմ, սնահավատությունները, ապահովություն եք կարդում ես մեկ։ Okay, մենք հիմա ժամը 8-ին ենք հասել, 8:05 է, ես առաջարկում եմ այս պահին մի փոքր ընդմիջում անել, 10 րոպե, վերադառնանք, մեզ շատ բան չի մնացել։ Ու շարունակենք քննարկումները։ Այս մասով, եթե մինչև այս հարցեր ունենք, կարող ենք այդ հարցերին անդրադառնանք ու ընդմիջման գնանք։ Հարցեր։ Շատ լավ, այդ դեպքում առաջարկում եմ վերադառնալ 8:15, 8:05 է հիմա, 8:15 կվերադառնանք ու կշարունակենք։ Մենք վերադառնանք արդեն։ Շարունակենք։ Դե եթե էլ մարդ չկա միացող, եկեք շարունակենք։ Շատ լավ, հիմա ես սկիզբեմ Սահիկա հանդեսով ու էլի շարունակենք։ Okay, մենք խոսեցինք ինքնության մասին, փորձեցինք ամեն դեպքում խոսել ու պատկերացում կազմել, թե մարդու ինքնությունը ինչ բաղադրիչ տարեր է իրենց ենթադրում։ Հիմա
Խոսեցինք ենթամշակույթի, հակամշակույթի մասին, փոքր կրոնի մասին խոսեցինք մշակութային մի խոսքով տարբերությունների մասին, ինքնության մասին, իսկ հիմա մի երկու բառ ազգային տարբերությունների մասին, կամ տարբերվող ազգային ինքնություն ունեցող անձանց մասին։ Եթե փորձենք սահմանել ազգային ինքնությունը ինչ է, այդ sense սահմանում կստանանք, որ մարդ կամ ով է տարբերվող ազգային ինքնություն ունեցող անձը, մարդ կամ մարդկանց խումբ, որոնք ունեն ազգային այլ ինքնություն, որևէ այլ ազգային ինքնություն ունեցող մարդու կամ մարդկանց խմբի նկատմամբ։ Օրինակ, հայի նկատմամբ ռուսը ունի տարբեր այլ ազգային ինքնություն, հրեայի նկատմամբ ասորին ունի ազգային այլ ինքնություն, այստեղ փորձել եմ գրել մի քանի ազգային ինքնությունների մասին, որոնք Հայաստանում մենք կարող ենք հանդիպել, խոսքը եզդիներին է վերաբերում, ռուսներին, հրեաներին, ասորիներին, ունենք նաև հույներ, ռուսների պարագայում կարող ենք դիտարկել նաև մոլոկաները, որոնք թերևս կրոնական տարբերություններ ունեն հիմնական ռուսների հետ ու մոլոկաններ են իրենց կոչում, բայց ազգությամբ ռուսներ են նրանք։ Այս մասով կարևորում եմ նորից շեշտել, որ այս դարում մենք բազմիցս խոսել ենք ու շատ հետազոտություններ կան, որ այս դարում ազգային ազգեր շատ քիչ են մնացել, փոխարենը ունենք ավելի շատ ժողովուրդներ, քան ազգեր։ Ստեղ էլի գծա պատկերի նմանվող իլյուստրացիա, որը վերնագրված է իմանալով մեզ, ու մեզային յուրաքանչյուրն ունի իր բազմազանության քարտեզը, ոնց մյուս իլյուստրացիայում մենք դիտարկում ենք ինքնությունը ու sense տարբեր շերտերով նկարագրում էինք մեզ, տեղել յուրաքանչյուրս կարող ենք կազմել մեր ինքնության քարտեզը ու հասկանալ, թե ինչքան բազմազան ենք մենք, ինչքան բազմազան է մեր ինքնությունը, մեր սովորությունները, մեր ամեն ինչը, ինչը մենք կրում ենք։ Օրինակ, այսուտ օրինակ կա, հա, օրինակ Կովկասյան ժողովուրդ լինելու նույնականացումը կամ տանը առաջին, երկրորդ երեխա լինելու հանգամանքը, գյուղական համայնքից լինելու հանգամանքը կամ Երևանում, չգիտեմ, քաղաքում, ուրբան վայրում ապրելու հանգամանքը, չնայած գյուղական ծագում ունենալուն, ու մեջտեղում եսնա դե ինքնությունը։ Մի խոսքով, sense փորձել ենք ինչ-որ քարտեզը sense կարա լինի, այս ամեն ինչի իհարկե կարելի է փոփոխել, ու յուրաքանչյուրի ինքը իր բնորոշումը տա, նրա հետ կապված, թե ինչքան բազմազան է ինքը ու իր ինքնությունը։ Թերևս կան արժեքներ, որոնք անփոփոխ են։ Մի փոքր խոսեցինք դրանց մասին, հիմա մի երկու խոսք անփոփոխ արժեքների մասին, կարող է բարձրաձայնել այլ մշակույթների մասին, մեր պատկերացումների մակարդակը շփվելով մարդկանց հետ, որոնք մեր սեփական մշակույթի ներկայացուցիչ չեն հանդիսանում, որտեղ կան արժեքներ, որոնք անփոփոխ են։ Օրինակ ազգությունը, սեռականությունը, հաճախ նաև հավատալիքները, դες հենց մասին արդեն խոսեցինք։ Կարող է ճանաչել արժեքների բազմազանությունը, որովհետև այն օգնում է ճանաչել ինքներս մեզ։ Այսինքն ուսումնասիրությունը տարբեր արժեհամակարգերի ու բազմազանության առհասարակ օգնում է հասկանալ ինքներս մեզ այն առումով, որ մենք կայանում ենք այս ճանապարհին, հասունանում ենք, ձեռք ենք բերում նոր հմտություններ, կարողություններ, տեղեկատվություն ու փորձում ենք ինքնադրսևորվելու ավելի հմուտ միջոցներ որդեգրելով կառուցել ու կազմակերպել մեր կյանքը ու հարաբերությունները ամեն ինչի հետ, այդ թվում մարդկանց ու ինքներս մեր։ Ու ստեղ մի քանի բան եմ, մի քանի ինֆորմացիա գենդերի, ստեղ տարածխալում եմ, գենդերի, գենդերային ինքնության մասին, քանի որ շատ խոսեցինք մարդու սեռականության, գենդերի մասին,
ու անդրադարձանք մի քանի կոմպոնենտների բազմազանության, մշակույթը, ազգությունը եւ այլն, շատ կարևոր է խոսել նաեւ սեռականության ու գենդերի մասին։ Գենդերն անձանց մեզ նոր մարդիկ են, նոր չէ, Էլենը նոր է մեզ միանում։ Գենդերն անձանց առնականության ու կանացիության ներքին ընկալումն է ու փորձը, նաեւ հասարակական կառուցվածքը, որտեղ սահմանվում են որոշակի վարքագծեր տղամարդկանց ու կանանց դերերի համար, կախված պատմությունից, հասարակություններից, մշակույթներից, դասակարգերից։ Գենդերը հասարակական ակնկալիքների հետ է կապված ու միայն կենսաբանական հարց չի։ Այսինքն գենդերը կապված չի միայն աղջիկ կամ տղա սեռ ունենալու հետ կապված, արագան կամ իգական սեռ ունենալու հետ։ Այսինքն կապված է մի շարք հանգամանքներից, որոնք ստեղ նշված են պատմություն, հասարակություններ, մշակույթներ եւ այլն եւ այլն։ Գենդերային ինքնությունն անձի իր իսկ գենդերի ընկալումն է ու անհատական փորձը, որը կարող է համապատասխանել կամ չհամապատասխանել ծննդյան ժամանակ դրված սեռին։ Գենդերային ինքնությունը հասարակական ինքնության կատեգորիա է ու վերաբերում է անձի նույնականացմանը որպես տղամարդ, կին կամ այլ գենդեր։ Որպես կանոն գենդերային ինքնությունը գենդերը անվանում ենք հասարակական սեռ, որովհետև ինքը հասարակական կոմպոնենտ է ու ձևավորվում է տվյալ հասարակության ոնց որ պարտադրանքով։ Այսինքն այստեղ շատ կարևոր է նաև ֆիքսել այն հանգամանքը, որ գենդերային ինքնությունները ձևավորվում են այն բոլոր տեղեկատվության, պահանջմունքների, այն բոլոր բաղադրիչների ու բազմազանության ոնց որ կոմպոնենտների հիման վրա, որոնք տվյալ հասարակությունում արդեն իսկ կան, գոյություն ունեն կամ ոնց որ ինչ որ մի արժեքի հետևանք են։ Հետևաբար յուրաքանչյուր հասարակություն իր գենդերային դրսևորումների հավաքակազմն ունի ու հավաքակազմն է ներկայացնում։ Չի փոխում։ Սեռական ուղղվածության մասին մի քանի բան։ Սեռական ուղղվածությունը սեռականության բաղադրիչներից մեկն է, որոնցից մեկը այդվում գենդերն է, կենսաբանական սեռը, անձնագրային սեռը եւ այլն եւ այլն։ Ու սեռականության բաղադրիչներից մեկն է սեռական ուղղվածությունը, որը բնորոշ է յուրաքանչյուրին, այսինքն մեզանից յուրաքանչյուրն ունի սեռական ուղղվածություն։ Սեռական ուղղվածությունը անձի խորը զգացմունքային, հուզական, ինտիմ, սեռական գրավչությունների ամբողջությունն է այլ անձի նկատմամբ։ Ոստեղ այն տարբերվող սեռական ուղղվածություններն եմ գրել, որոնց մասին որպես այդպիսին քիչ պատկերացումներ են տրվում հասարակությանը ու կարիք ունենք ոչ ֆորմալ կրթության միջոցով լրացնելու այդ տեղեկատվական բացերը։ Սեռական ուղղվածությունը կամ սեռական ուղղվածությունը վերաբերում է այն անձանց, որոնք նույն սեռի նկատմամբ ունեն հուզական, զգացմունքային գրավչություններ, ինտիմ սեռական գրավչություններ։ Խոսքը վերաբերում է լեսբի ու գեյ անձանց, երկսեռական կամ բիսեքսուալ սեռական ուղղվածությունը, որը վերաբերում է մեկից ավելի սեռերի նկատմամբ զգացմունքային ու կամ սեռական գրավչություն ունեցող անձանց, օրինակ անձ, որը հակառակ սեռերի նկատմամբ գրավչություն ունի, օրինակ իգական, արական կամ միջսեռական անձանց նկատմամբ, փոխսեռական կամ տրանսսեքսուալ անձանց մասին ինֆորմացիա, որ փոխսեռական կամ տրանսսեքսուալ են անձիկ, որոնք փոխում են իրենց կենսաբանական սեռով, հանդես գալիս հակառակ կենսաբանական սեռով ու փոխգենդեր անձիկ, որոնք վերցում են հակառակ սեռին բնորոշ գենդերային ինքնություն, այսինքն հասարակության կողմից տրված այն բնորոշումը, որը հակառակ սեռին է բնորոշ։ Ոստեղ այս պատկերացումները կարող շարունակենք, եթե խոսենք ընդհանուր LGBTQI+ անձանց մասին, որտեղ քանի մարդ այդքան սեռականություն կա, քանի մարդկա այդքան սեռականություն կա ու այդքան գենդերային ինքնություն, բայց քանի որ հիմա սեռականության դաշտ չի, թեման բազմազանությունն է, կարևոր է ամեն դեպքում եւս խոսել սեռականության մասին։
Ու մշակութային բազմազանության մասին խոսելիս էլի մշակութային ուսումնասիրությունների իմ ճանապարհին դες մի քանի առաջարկություններ եմ առանձնացրել, որոնք կարող են աջակցել մշակութային բազմազանությանը։ Անհրաժեշտ է խուսափել ուրիշներին պարտադրելուց այնպիսի արժեքներ, որոնք կարող են հակասական լինել կամ չհամապատասխանել այն մշակույթներին, որոնք տարբերվում են մեր սեփական մշակույթից։ Երբ շփվում ենք այլ անձանց հետ, որոնք չեն տիրապետում մեր մայրենի լեզվին, գիտակցենք, որ լեզվի իմացության իրենց սահմանափակումները ոչ մի կերպ չեն արտացոլում նրանց մտավոր կամ ինտելեկտուալ գործունեության մակարդակը։ Պետք է ընդունել ու հասկանալ որ օժանդակող մասնագիտության մեջ ներառվող գաղափարները, ինչպիսիք են ընտանիքը, գենդերային դերերը, հոգևոր եւ հուզական բարեկեցությունը շատ բազմազան են տարբեր մշակույթներում եւ ազդում են վարքի վրա։ Աշխատատեղում, կրթական միջավայրում կամ, չգիտեմ, տարբեր այլ վայրերում, որոնք միջավայրերում բոլորս պետք է հանդես գանք այն նյութերի այն նյութերի օգտին, որոնք ներկայացնում են տարբեր մշակութային խմբեր կամ ընդհանրապես ներկայացնում են հասարակության, չգիտեմ, որևէ մաս, բաժին, անհատներ կամ անհատների խումբ, անհատ կամ անհատների խումբ։ Անհրաժեշտ է պատշաճ ձևով միջամտել, երբ նկատում եք մշակութային աննրբանկատություն, կողմնակալություն կամ նախապաշարմունքների դրսևորման վարքագիծ, այդտեղ եվերը ուրիշ տառատեսակով եմ գրել։ Մի խոսքով, մեզանից յուրաքանչյուրը մարդկանց ու գաղափարի նկատմամբ պետք է լինի լսելու ունակ, հանդուրժող ու բարեհամբույր։ Փոխարենը ես կառաջարկեի լինել սոլիդար, որովհետև հանդուրժողականությունը նշանակում է, որ մենք մտածում ենք խտրականության մասին ամեն դեպքում։ Մշակութային բազմազանության հիմքում ընկած այն գաղափարը, որ յուրաքանչյուր անձ կարող է ավելի ընդլայնված հասարակության մեջ եզակի ու դրական ներդրում անել ոչ թե չնայած այն հանգամանքին, որ տարբերվում է, այլ հենց իրենց տարբեր լինելու շնորհիվ։ Պատկերացնեք մի վայր, որտեղ բազմազանությունը ճանաչվում ու հարգվում է, տարբեր մշակութային գաղափարներն ընդունվում ու գնահատվում են, բոլոր խմբերի ներդրումները խրախուսվում են, մարդիկ հնարավորություն ունեն դրսևորելու իրենց ողջ ներուժը, ավելին չեն թաքցվում այդ տարբերությունները։ Վերջին միտքը վարժությունն է, որին մենք հիմա մի փոքր անդրադարձ ենք կատարելու։ Ու այսքանով սահմանափակում եմ իմ տեսասահիկը ու այդ տեսական ինֆորմացիան, ու մի կարևոր միտք, որ բազմազանությունը մեր միակ ընդհանրությունն է, մենք պետք է այդ ամեն օր դրսևորենք։ Մեզանից յուրաքանչյուրը բազմազանության կրողն է, ու մենք որպես այդպիսին ուզած չուզած դրսևորվում ենք որպես բազմազանություն ու դրսևորվում ենք որպես մշակութային մաս, մշակույթի կրող։ Հետևաբար մենք ուզենք թե չուզենք, բազմազանության կրող ենք ու ուզենք թե չուզենք, մենք դրսևորվում ենք որպես բազմազանություն։ Հարցեր, կարծիքներ, մեկնաբանություններ, բողոքներ, առաջարկներ չունենք։ Մի կարևոր բան է ուզում ասել, որ սկզբում մոռացա ասեմ, ծրագրին մասնակցություն ունենալու համար սերտիֆիկատ է տրվելու բոլոր մասնակիցներին ու նաև սերտիֆիկատի տալու այդ արարողությունը, ռիտուալը մենք բացօթյա ենք իրականացնելու, եթե իհարկե եղանակը լավ լինի, բայց ամեն դեպքում ունենալու ենք սերտիֆիկատներ, որոնք տալու ենք ձեզ ու փոքրիկ նվերիկներ ենք տալու ձեզ։ Ասելիքներ։ Եթե ասելիքներ չկան, մի հատ բան ասեմ, էլի։ Ուրեմն կաղաչեմ մյուս օրվա դասընթացի հետ կապված, երրորդ օրվա դասընթացի հետ կապված լինելու են ոնց որ ազատ քննարկում հարց-պատասխանների ձևով, ինչպես Արտակը նշեց,
ավարտին պետք է ասեիք ձեզ հուզող թեմաները, որի շուրջ կուզեիք ծավալենք քննարկումը, հարց-պատասխանները, խնդրում եմ ասել թեմաները, եթե որոշել եք իհարկե։ Եկեք սենց անեմ, բոլորդ ստեղ եք, չէ։ Այո։ Okay, եկեք սենց անենք։ Ես հիմա չաթում մի քանի թեմաներ կգրեմ, որոնք մենք որոնց մասին հարց ու պատասխան ուղղակի կունենանք, բայց երրորդ դասի հետ կապված մի քիչ ուշ հեսա մի երկու բան կասեմ։ Այս բանը կուզեմ վերջին սլայդի հետ կապված մենք որպես օգնող խորհուրդ ասում եմ, որ պատկերացնենք մի միջավայր, որտեղ բոլորը ընդունվում են, բոլորը կարողանում են դրսևորել իրենց տարբերությունները, օգտագործել իշահ հասարակությանը, իշահ մարդկանց, իշահ բնությանը, մի խոսքով։ Այսինքն մշակութային դրսևորումները, բազմազանության դրսևորումները օգտագործում են իշահ մեջ։ Հիմա փորձեք ձեզանից յուրաքանչյուրը թող փորձի մշակութային իր միջավայրի մասին նկարագրություն տա ու փորձի ներկայացնել դրա համար մոտ 5 րոպե, անց 40 մինչև ժամանակ եմ ուզում տալ ձեզ ու ձեզանից յուրաքանչյուրը թող ասի այն մշակութային պարտադիր շատ կարևոր է, որ մենք մշակութային ձևով ներկայացնենք այդ ամեն ինչը ու խոսենք սիմվոլիկաների լեզվով նաև, որովհետև շատ կարևոր է ներկայացնել, թե մշակույթի ինչ տարեր մենք կմտցնեինք այդ միջավայրը, այդ որը որ դուք ստեղծելու եք հիմա։ Եվ եթե անց 40 վերադառնանք, մինչև այդ մենք բանը կառանձնացնենք թեմաները ու այդ թեմայի մասով կխոսենք։ Բարձր առաջադրանքի հետ կապված։ Մի հատ հարց էլի կամ տեխնիկական։ Ես ճիշտ հասկացա, պետք է երևակայական կառուցենք, թե հիմա ներկա մեզ մշակույթի մասին։ Կարող ենք երևակայական կառուցել, կարող ենք ոնց որ արդեն իսկ գոյություն ունեցող բաղադրիչները օգտագործել բազմազանության։ Սա հետ կապված հարցեր կան։ Okay, դե մի քիչ հետո անց 40 վերադառնում ենք։